Baron Kinosyan'ı inkı Horatsav. Horatsav at khntineri, at charjman khntineri meç. Yev yes kuzey batkeravorem iren yev իր անցյալի համար, որպես Արևմտյան Հայաստան, եւ իր անցյալի եւ իր ներկայի համար։ Շնորհակալություն։ Անչափ շնորհակալ եմ, ինձ համար մեծ պատիվ է։ Ես արմատներով Կարինից եմ, Էրզրումից եմ, եւ հայրական կողմս Էրզրումի կողքը գտնվող ներկայումս Erzurum'un ortakayanı kırkınımı İlicay'ın Kinosyan azgağının en devletse gali. Siz tatika Erzurum'un miçitser yev pati vunem et matkans mışakutu kredu nahi varat yev eto Porsanelu aynı çor voçin çatsırıç xoğurtay müyütsuna yev orta zevatsırıç hay mışakutu yev İrakan azgayın mışakutu poxaren sovetakan Պետչակերտներով մշակույթ, սովետական քաղաքացի կերտելու առաքելությունը, երբ որ ազգային երկերի փոխարեն սկսեցին կոլխոզնիկի արի մասին երկել եւ այդպես աշխատանքային բարեր կեղծ օրինել, մինչեւ հասանք այն աստիճանի սարկազմի, որ սովետական ժամանակ կանազի ինքնագործ խումբը բեմադրել էր ալյումինագործների բար։ Այսինքն ոնց են այդ ալյումինը հալում, լցնում այդ Ումնան մի խոսքով ինչ-որ խեղ կատակության։ Իրականում բնականաբար ճիշտ է պարոն Արմենակը, որովհետև ամեն շարժում նշանակությունն է, ինչպես անին կփաստի, որ յուրաքանչյուր երկի մեջ բառը իր իմաստն ունի, իր ուրույն տեղը ունի։ Եվ չի կարող անգամ երբ որ նանա ենք ասում կամ նարե ենք ասում, նա արնար, դա էլ հայոց աստվածություն է, այսինքն որևէ անհասկանալի անիմաստ բառ չկա։ Կարող է կան բառեր կամ շարժումներ, որոնք դեռ մեզ համար բացահայտված չեն եւ հասկանալի չեն, բայց դա չի նշանակում նա իմաստ չունի։ Կարող է մենք չենք ասել մեր նախների իմաստությանը վերաբերմունքին երկնքին, տիեզերքին, մեր շրջապատող բնությանը հասկանալու, ընթերցելու մեր շուրջը, մեր շրջապատ, այդպես շրջապատի բոլոր երևույթները, սկսած կայծակից մինչեւ ջերեղեղ կամ փոթորիկ կամ արևը դուրս եկավ եւ բնությունը նորից զարթնեց, այդ բոլորը ամեն ինչը մեր վրա ազդել է եւ Կոմիտասն ասում է, որ պարն արտահայտում է յուրաքանչյուր ազգի բնորոշ գծերը, մանավանդ բարքն ու քաղաքակրթության աստիճանը։ Այն ինչ որ հիմա մենք տեսնում ենք մեր հասանիքներում, խնջույքներում, դա բացարձակ կապ չունի նրա հետ, ինչ որ մենք գիտենք որպես հայ քաղաքակրթություն։ Եվ ամենա ցավալին եւ ամենավիրավորականը, որ այդ ամենը մեզ հարևան դարձած, այն որ ապօրինի եկել են կողքի բնակարանը խլել են, ապօրինի հարևան դարձած վայրի քոչոր ցեղերի անհասկանալի տձև շարժումներն են, որ ընդհանրապես հայ հոգու, հայ մշակույթի հետ կապ չունեն։ Չեմ ուզում շատ ձեր ժամանակը խլեմ, ընդամենը ասեմ, որ այս պատերազմից հետո եմ այս ձևակերպումը սկսել շրջանառել։ Մենք չենք կարող ունենալ փղերին նվիրված բարժանցուխներին կամ կենգուրներին կամ այն կենդանիներին, որոնք չկան հայկական լեռնաշխարհում։ Մեր վերաբերմունքը մեր շրջապատող կենդանական կամ ինչ-որ խնկի ծառ պար ունենք, ծիրանի ծառ, եւ երկ ունենք, եւ ասում են, որ պարել է եղել, եւ բազում նման օծաձև շարժումներով պարեր ունենք, կռնկավեն պարենք ունեցել, ձիավեն պարենք ունեցել, բայց ոչ բոլոր մեզ շրջապատող կենդանական աշխարհը կամ երևույթն է, որ մեզ հուզել է։ Մենք չենք կարող օտար կենդանների, օտար երևույթների հետ կապված ինչ-որ մշակույթ ունենալ, բայց դրան զուգահեռ մենք եւ թուրքը հիմա ապրում ենք նույն տարածաշրջանում, հայի համար քոչարին ամենազորեղ պարն է, որովհետեւ դա խոյի պաշտամունք է, դա ակնհայտ է ամբողջ հայ մշակույթում, սկսած լեզվապաշարում մինչև հիմա 1700 տարուց ավել քրիստոնյա լինելով։ Մենք չենք մոռացել, ասում ենք, վեր խոյանալ, խոյահարել, ճարտարապետական դետալները կոչվում է խոյակ, պարսկահայկում խոյ գավառն ենք, որը էլի հայկական ծագում ունի։ Այսինքն այս բոլորը մենք թշնամուն ասում ենք ախոյան, որը խոյի ժխտական
հան որպես ժխտական մասն։ Եվ մենք վերաբերվել ենք խոյին սրբորեն, որովհետև խոյը 1980 կենդանական աշխարհում մեզով գծում են իրենց արեալը, որը իրենց համար դա հայրենիքն է։ Իրենց տարածքը, որը փոխաբերական իմաստով հայրենիքն է, այդտեղ ապրում է իր հոտը։ Եվ եթե ինչ-որ մեկը ներխուժում է իր արեալի մեջ, գլխավոր խոյը կամ ալքեփ հայցերի դեպքում ասում են քավության նոխազ, նոխազը գլխավոր այցն է, որը 4 կոտոշում է։ Ինքը մենակով ելնում է մենամարտի թշնամու դեմ, որտեղ ասպետավայել, տեսեք, մեր հայկը մենակով է կրակում, Սասունցի Դավիթը մենակով է գնում կռիվ, այսինքն ասպետական կեցված, ինքը իր երեխաներին, իր խոտին փրկելու համար ելնում է մենամարտելու։ Եվ խոյը մեզ համար սուրբ կենդանի է, և մենք իրենից վերընդօրինակել ենք իր շարժումները, իր խոյահարող, վերխոյացող շարժումը, և փորձել ենք իրենից սովորել։ Բայց նույն տարածաշրջանում ապրող թուրքը որպես սրբություն ընդունում է գայլը, որտև ինքը ողմակի մտածելակերպ ունի, և մինչև բոլորը չհավաքվեն իր գլուխ, մի քիչ վարձկան բերեն, մի քիչ, այսինքն մի քիչ կարող է կողքից շակալները, օրենները խառնվեն, դա ցույց է տալիս իրենց ազգային ներաշխարհի արժե համակարգի առկայությունը։ Այսինքն մենք պիտի հասկանանք հիմա, որ ասում են, հա, եղել են բորենու նման հայեր, որոնք շատ լավ Արմինակը ականատեսն է 93 թվականին Քարվաճառում, Թամանյանը իմ ամիջական հրամանատար, Թամանյանի թոռը, մեր տղաներից մեկը մի տարեց քյաչալ գերի ունեինք ադրբեջանցի, այդ գլխին ճտտցրեց, մեծ պատմություն դարավ, Թամանյանը պնդում էր, որ գերու հետ չի կարելի այդպես վարվել, նա մարդ է, դու ես առաջերդին քո մարդկային որակը գցում, սա հայի մտածելակերպ է, նրդե ասում էր, զարկ միայն նրան, ով ի զորու է պատասխանել զարկիդ, այլապես դու սովորական մարդասպան ես և ոչ զինվոր։ Երբ որ ասում են, այ երբ որ մենք Թուրքիայի նման երեխա մորթել սովորենք, մենք կդառնանք ամենավերջին ազգը և կոչնչանանք, այդ ժամանակ հայը կոչնչանա, հայի ասպետականությունն է դարերով, հազարամյակներով պահել, որովհետև ասպետին վայել պահվածքին կունեց, և մենք չենք ավարտվելու, իրենք այդ ողմակակրվի ելացները, երբ որ տարբեր կողմերից հավաքվել են և ուզում են խժրեն, այնուամենայնիվ մենք մեր դիրքը, մենք մեր դերը ունենալու ենք, և վստահ ենք, որ դրա կարևորագույն մասը մեր հիմքային մշակույթն է, որը հենց մեր ինքնության բանաձևն է և մեր արժե համակարգն է, և մենք պարտվել ենք այս պատերազմը մի քանի տականքի պատճառով, և մյուս կողմից մեր ինքնությունը կորցնելու պատճառով, մենք տեսակի կռիվն էինք պարտվում 30 տարի շարունակ, նախորդ պատերազմից մինչև հիմա, որևէ մեկը չի փորձել տեսակի կռիվ մղել և տեսակը պինդ պահել, և դա մնացել է Արմենակի, չգիտեմ, Թամանյանի, մի քանի անհատների ուսերին, որոնք փորձում էին սերունդ դաստիարակել, և այդ սրբությունները ազգային արժե համակարգ, ինքնության հիմնասյունը փոխանցել նոր սերնդի։ Բայց պարկ աստծո, Կոմիտասի բառերով ավարտեմ, ասում եմ, որ կգանք ասեմ, որ մեռնում են այս ազգը, չհավատաք, ամենավատ պահին, երբ որ կթվա, որ արդեն մեռել ենք, կամ մեռնում ենք, ազգը կերկնի ու կծնի իմ նման ևս մեկ խնդի, և ազգը կվերածնվի։